Նա երազում էր օդաչու դառնալ կամ էլ նավաստի։ Սովետական մանուկների համար սովորական երազանք, բայց գավառցի Ֆրունզեն աչքը բացել ու թատրոն էր տեսել։ Չէր էլ նկատել, ինչպես է բեմարվեստը տիրել իրեն։ Մի օր էլ Գուրգեն Ջանեբեկյանը հորդորում է, Համո Բեկ-Նազարյանը Դավիթ Բեկ է նկարում, գնա բախտդ փորձիր։ 15 տարեկան պատանին Բեկ-Նազարյանի ֆիլմում Հրաչյա Ներսիսյանի Դավիթ Մալյանի կողքին խաղում է Իշխան Մանսուր։ Ես այն ժամանակ դեռ չկայի, երբ որ այդ ֆիլմը նկարահանվում էր, բայց կարող եմ ասել, որ մեծ տպավորության տակ է այդ ֆիլմը, երբ որ 7-8 տարեկան էի եւ տեսա այդ ֆիլմը, եւ իրոք ես ապշած էի եւ հետագայում չգիտեի ով է դա, այդ չտեսնված իսկական սիրուն հայ մարդու կերպարին։ Մեր թատրոնի ու կինոյի աստեղային տարիներին Հրաչյա Ներսիսյանի, Մհեր Մկրտչյանի, Խորեն Աբրահամյանի եւ մեր մյուս հսկաների ժամանակակիցը Ֆրունզե Դովլաթյանը ստեղծում է իր դովլաթյանական կինոն։ Ես իրեն անվանում էի Մետր։ Եվ դա ուղղակի խոսք չէր, որովհետեւ ես նրան իսկապես համարում եմ ամենաբարձր արվեստագետների շարքն եմ դասում եւ ոչ միայն հայկական։ Եվ երջանիկ եմ, որ հնարավորություն ունեցա նրա հետ համագործակցել գրեթե բոլոր Երևանում նկարված ֆիլմերում։ Ինչու է աղմկում գետը, Սարոյան եղբայրներ, Մենավորուն կուզենի, Դավիթ Բեկ ֆիլմերում նրա մարմնավորած դերերը կերպարը սեփականացնելու վկայություններ են, իսկ նկարահանած ֆիլմերը կինոմտածողության նոր ոճ։ 1965 թվականը մեր կինոյի համար շրջադարձային եղավ, շնորհիվ Դովլաթյանի։ Նա նկարահանեց «Բարև ես եմ» ֆիլմը, որը բարձրացավ նաև Կաննի փառատոնի էկրան։ Ստալինյան այդ ռեժիմից ազատագրված սերունդը խոսեց անհատի արժեքի մասին, դրա համար էլ վերնագրի մեջ եսը կար։ Մեկ մարդու անկրկնելի արժեքի, նրա մարդը աշխարհ է, բայց այդ եսի մեջ նաև հայը կար։ Այսօր լրացավ Ֆրունզե Դովլաթյանի ծննդյան 85-ամյակը։ Կինոյի մարդիկ կինո Մոսկվայում կազմակերպել էին նրան նվիրված հուշ երեկո։ Հիշելու ու պատմելու շատ բան կա։ Բոլոր պատմությունների սկիզբը նույնն է։ 20-րդ դարը կինոհսկաներ ծնեց։ Նաիրա Փայտյան, Վահե Առաքելյան, լրաբեր։